Amerikan դրատվամիջոցները հղում անելով իսրայելական հետախուզությանը գրում են, որ Իրանը մասշտաբային պատասխանհարված է պատրաստում իսրայելի ուղղությամբ Իրաքի տարածքից։ Axios լրատվական հարթակի իսրայելցի աղբյուրներն անգամ զինատեսակներ են նշել, որոնցով իբր Իրանը հարվածելու է մոտորերս։ Դրանք բալիստիկ հրթիռներ ու ATS-ներ են։ Ավելի վաղ CNN հեռուստաընկերություններ իր աղբյուրներին վկայակոչելով նման պնդում արել, անգամ ժամկետեր նշել։ Իբր հոկտեմբերի 26-ի գիշերային հարձակման համար Թեհրանը ծրագրում է վճռական եւ ցավոտ պատասխան տալ Իսրայելին մինչև նոյեմբերի 5-ը, մինչև ԱՄՆ նախագահական ընտրությունները։ Իսրայելը դիմակայության է պատրաստվում։ Վարչապետ Նեթանյահուն 5 շաբթի իսրայելական բանակի նորակոչիկների հետ հանդիպմանը հայտարարել է։ Չնայած Թեհրանի վստահ բառապաշարին, իրականությունն այն է, որ Թելավիվը Իրանում գործելու մեծ հնարավորություն ունի։ Իրանական ռեժիմի ամբարտավան խոսքերը չեն կարող թաքցնել իրողությունը, որ այսօր Իսրայելն Իրանում գործելու ավելի մեծ ազատություն ունի, քան երբևէ։ Իրանում մենք կարող ենք գնալ ցանկացած տեղ, ուր պետք լինի։ Հոկտեմբերի 26-ին Իսրայելը ավիահարվածներ էր հասցրել իրանական ռազմական օբյեկտներին, ինչի հետևանքով իրանցի 4 զինվոր եւ 1 խաղաղ բնակիչ էր զոհվել։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հրամանատար Հոսեյն Սալամին իսրայելի գործողությունները մեծ սխալ էր անվանել ու խոստացել այնպիսի պատասխան, որին Իսրայելը չի սպասում։ Մինչ այդ Իրանի աջակցությունը վայելող Հզբոլահն է հարվածներ հասցնում Իսրայելին, պատասխանելով Լիբանանում Թել Ավիվի հարձակումներին։ Հզբոլահի այս հրթիռները Լիբանանի հարավից թռչում են դեպի Իսրայել։ Իսրայելն էլ ցավոտ պատասխան է տալիս։ Այս բնակելի ծխացող շենքերն էլ Լիբանանի հարավում են։ Ցախալը 5 շաբթի զգուշացրել էր Հզբոլահի վրա նոր հարձակումների մասին ու կոչ էր արել հարավի բնակիչներին լքել տները։ Պահանջել էր նաև, որ մարդիկ տարհանվեն Պաղեստինցի փախստականների ամենամեծ ճամբարից։ Լիբանանի ազգային լրատվական գործակալությունը հայտնել է, որ թշնամական օդանավեր են երևացել հարավային Լիբանանի երկնքում։ Այս կադրերում ջարդոնի վերածված շտապօգնության մեքենա է։ Ենթադրվում է, որ Իսրայելն է հարվածել Դեյր ալ-Զահրանի ճանապարհով ընթացող մեքենային։ Զոհվել է 1 բուժաշխատող, 2-ը վիրավորվել են։ Առավոտյան Իսրայելը 10 հրթիռ է արձակել Բեյրութի հարավային արվարձանների ուղղությամբ։ Դրանից առաջ Թել Ավիվը բնակիչներին տարհանելու կոչ էր արել, նշելով, որ Հզբոլահի ազդեցության գոտում գտնվող շենքերի է հարվածելու։ Տուժածների վերաբերյալ տեղեկություն լիբանանյան աղբյուրները չեն հաղորդում։ Իսրայելը չի թույլատրում հարձակման տեմպը նաև Գազայում։ Մեկ օրում 95 պաղեստինցի է մահացել իսրայելի բանակի գործողությունների հետևանքով։ 5 շաբթի ցախալը Գազայի հատվածի միանգամից 2 ուղություններով է հարձակվել։ Իսրայել Համաս հակամարտության ավելի քան 1 տարում Գազայում 43204 մարդ է մահացել։ Իսրայելում զոհվել է 1200 մարդ, ավելի քան 250-ը գերեվարվել են։ Համասի մոտ դեռ 100 հրեա պատանդ կա։ Թերեզա Կադայևչյան, Սմբատ Ասլիկյան, Փայլուշ։